Հաշվեք, որ ես դժողքից արտաքսվածն եմ, այնի դժողք էր, ոչ թե պատերազմ, պատերազմ հասկանում ես, թշնամու տեսնում ես կամ գնդակն ես տեսնում։ Աշխատում էի զավոդում, աշխատավարձը հերիքում էր, ոնց որ սովորական մարդ, ապրում խաղաղ, հետո որ սկսվեց բոլորը երկրաշարժը, պատերազմը, կամաց սկսվեց կենցաղական պայմանները վատանալ, ոնց որ ուրիշները նենց էլ ես մտածեցի գոնե դուրս գալ մի բան աշխատել, բերել, որտեղ արդեն հնարավորություն չկար, ուսանքները բոլոր զավոդներում անջատած, քաղաքում անջատած, որոշեցինք դուրս գալ, ես մի քանի հոգու հետ տենց մոտավորապես գնացինք, աշխատինք, բան տեսա մեր կոպեկ կարեցանք, բերենք ընտանիքի հետ յոլա գնալ, բարեկամներին օգնել, մի քիչ որ ավել է լինում, ինչ-որ մի բան։ Ես 6 տարեկան էի, որ ընտանիքով տեղափոխվեցինք Ուկրաինա, կոնկրետ Մարիուպոլ։ Պատճառը դեստեղի ապրելու հնարավորություն չկար, ոնց ինձ պատմել են, հետո էլի պատերազմից վիճակ էր, հետո ոնց որ պատերազմ անցել էր, այտենց ծանր էր վիճակը, էլի ոչ գործ կար, ոչ բան կար, հերս տենց ընդ գնացինք, ընդ գործեր անում, մեզ էլ տարավ հետները։ Սկզբից ճիշտն ասած, դե ոնց ասած, տեղ չկա, ոնց ասում են, գեր չկա, որ շուն չլինի, որը թարս էր նայում, որը սևի տեղ էր դնում, մյուսը սիպտակի սովորական, բայց հետո ապրում ես, մարդիկ արդեն ընտելանում են քեզ։ Իմ մանկությունը ճիշտն ասած շատ ծանր էր, ընդ ոչ ռուսերեն գիտեի նորմալ, կոնկրետ երեխա էի, փուչուր էի, ես իրանցը չէի էլի ոնց որ, բայց նորմալ ընդունին, դիտողում սկսի արդեն իրանց հետ ոնց որ ուկրաինացու պես ապրել, էլի իրանց հետ մեծանալ։ Դա եմ ոնց կարամ ուկրաինացի լինեմ, բայց մտածելու կերպս, կյանքի նայելու ձևը իմը լրիվ երևի ուկրաինացու ձև է, էլի, որովհետև ուրիշ ձև չի կարող լինի։ Ես սա ինչ հիշում եմ իմ կյանքի օտիդո, ինչքան հիշում եմ, սա այնտեղ անցել։ Ամեն ինչ սկսվեց Կիևից։ Հիշում եմ մայիսի 9-ին միտինգ էր, ու մարդիկ այդ միտինգի ժամանակ ուզում են իրանցը կայացնեն, որ չմտնենք Եվրոսայուզ, մնա ոնց կա։ Գիտենք, որ Ուկրաինայում խառնավիճակը բան, ոնց որ գիտես ոնց է, որ ինչ որ լնումա մի բան, դու գիտես քեզի չի հասնի, էլի։ Դե ամեն տարի այդ տոնը մեր համար մեծ նշանակություն ուներ, էլի մայիսի 9-ը, ոնց որ տոնը Դեն Պաբեդի փուջուր վախտանից սովորել են մեզ դբրոցով, բանով, շարիկներով տենց որ հելնում ես, էլի։ Դες նաստրայեն էր, բայց այդ վաղ ոնց որ Պիրիլովնի մամենտ էր, էլի։ Ոնց հիշում եմ, սկսավ կրակոցնել դասինք միանից, գոռոցնել, մորոցնել, մոտիկ անցան քաղաքի կենտրոնը հենց, ու այդ արդեն ՈՒՎԴ-ի զդանյան էս տեսա ացիպիտ էին արել։ ՈՒՎԴ-ի շենքը վառելուց հետո, քաղաքապետարանը վառելուց հետո, ժողովուրդը մնաց ոնց որ հոտը մնա առանց հովիվի։ Ամենուրեք կրակոցներ են, մարդկանց են սպանում, մարդկանց են գողանում, տան է ստանում։ Վախենան էր, ամեն օր սպասում ենք, որ հեսա կռմբակոծեն։ ՈՒՎԴ-ի շենքն էս քանդեցին, որ սպանեցին մարդկանց։ Այդ բոլորը տեսնում էիր, արդեն վախենում էիր ապրել, երեխեք, թոռներ։ Էր ասում էր Ռաչա Ներսիսյանը, ողջ աշխարհը թափառեցի, վերջապես տուն վերադարձա։ Ոչ մի դուռ փակ չի հայրենիքի համար, եթե հնարավորություն ունեք վերադարձեք, այստեղ հայերն ապրում։